Ահա, դետալներն եմ ցուցադրում, այստեղ մեր մոտ 20% է երևի կնի, որ ցուցադրում եմ։ Այստեղ նույն Hardy M320 չիպն ենք տեսնում, պրոստը ուրիշ կորպուսով։ Նմանատիպ չիպ չունենք մեզ մոտ, հիմա նույն էլի Hardy M320 չիպերն են, պրոստը կորպուսը ուրիշ է։ Պետք է հաճախորդի հետ համաձայնության գանք, եթե ուզենա նորոգենք, 20 օրվա ընթացքում դետալը կպատվիրենք, կմոտենա, կփոխարինենք, կծրագրավորենք։ Հիմնականում 90% դետալները ունենք։ Եթե կունենաք ծրագրային հետ կապված խնդիր կամ պրոցեսորը, ասեմ, վնասված է, չի լինում փոխարինել, կամ սրա տակ IPM մոդուլը, ասեմ, վնասված է, չի լինում, մենք փոխարինում ենք։ Եթե պահեստամասը առկա է մեզ մոտ, մոտենում ենք, լվացքի մեքենան տեղափոխում ենք մեր սերվիս կենտրոն, 3 աշխատանքային օրվա ընթացքում նորոգում ենք։ Իսկ եթե պահեստամասը չունենք, Հայաստանում դե գիտեք, սենց բան չեն վաճառում, որտեվ շատ քիչ մասնագետներ կան, որ չիպերով զբաղվում են, ծրագրավորում են անում։ 15-ից 20 օրվա ընթացքում մեզ մոտ է լինում դետալը, դա վերանորոգումով։ Պահեստամասը գալով վերանորոգումով տևում է մաքսիմում 20 օր։ Եթե ունեք նմանատիպ խնդիրներ, ասենք ասել են պրոցեսորը խփած է կամ ծրագրային խնդիր է, չի լինում, IPM մոդուլն է վնասված, լինում է համ IPM մոդուլն է վնասվում, համ պրոցեսորը, այսինքն որ էսի խփում է, մինչև պրոցեսորը եթում է։ Եթե ունեք նմանատիպ խնդիրներ, կարող եք զանգահարել, կմոտենանք, կտեղափոխենք լվացքի մեքենան մեր սերվիս կենտրոն, կվերանորոգենք և 1 տարի երաշխիք ենք տրամադրում լուբոյ մեր կատարած աշխատանքին։